Հայաստանի տնտեսությունում արված օտար երկրյա ուղակի ներդրումները նկատելի օրեն աճել են։ Ազգային վիճակագրական ծառայության այսօր հրապարակած տվյալների համաձայն, այս տարվա առաջին կիսամյակում տնտեսության իրական հատվածում արված օտար երկրյա ուղակի ներդրումները գրեթե 2.5 անգամ ավելին են, քան նախորդ տարվա առաջին 6 ամիսներին։ 2018-ի հունվար-հունիսին իրական հատվածում արված օտար երկրյա ուղակի ներդրումները կազմել են 39 միլիարդ 196 միլիոն դրամ կամ 81.3 միլիոն դոլար, 2017 թվականի հունվար-հունիսին ներդրումները կազմել էին 15 միլիարդ 844 միլիոն դրամ կամ 32.6 միլիոն դոլար։ Տնտեսագետ Հայազգային կոնգրեսի ներկայացուցիչ Վահագն Խաչատրյանի խոսքով օտար երկրյա ուղղակի ներդրումների աճը վկայում է, որ գործարար հանրությունը ոչ միայն դրական է արձագանքել հայաստանյան հեղափոխությանը, այլև վստահում է նոր կառավարությանը։ Այս թվերը նշանակում է, որ բոլոր քաղաքական իրադարձությունների ազդեցությունը ներդրումների վրա ոնց որ էական չի եղել, այսինքն շատ անհանգստություն կա, որ քաղաքական իրադարձությունները բացասական ազդեցություն կունենան, ինչպես սովորաբար լինում է, եւ ներդրողները իրենց ծրագրերի հրաժարվեն իրենց ծրագրերի իրականացումից, սա կարելի է այդպեսի բնութագրում տալ։ Միևնույն ժամանակ ըստ տնտեսագետի կիսամյակի համար 80 միլիոն դոլարից փոքրինչ ավելի ներդրում է շատ քիչ է անգամ Հայաստանի տնտեսության համար։ Ըստ էության Հայաստանի Հանրապետության մասշտաբով, եթե կիսամյակով 40 միլիարդ դրամային արտահայտությամբ կամ 100 միլիոն դոլարից նույնիսկ պակաս 85 միլիոն դոլարի մասին է խոսքը, դա ըստ ոչինչ է։ Եթե մենք նայենք արդեն տարեկան կտրվածքով, եթե այս իրավիճակը լինելու, ենթադրենք եկավ 300 միլիոն դոլար, բայց չմոռանանք, որ մենք ունենք հարևան երկու երկրներ, հենց նկատի ունեմ Ադրբեջան և Վրաստան, անցյալ տարվա համեմատությունները ես հիշում եմ, որ ձեր հետ դրա մասին խոսում ենք, այնտեղ մեկի մոտ 1.2 միլիարդ միլիոններ, մեկի մոտ 2.5 միլիարդ դոլարային արտահայտությամբ այդպիսի ներդրումներ էր, սա բավարար չի, բայց հաշվի առնելով, որ միտումներ բացասական չի, կարող ենք ասել, որ այս առումով գոնե դրական ինչ-որ մի բան ունենք։ Վահագն Խաչատրյանը հույս հայտնեց, որ այն փոփոխությունները, որ ձեռնարկում է Հայաստանի նոր կառավարությունը, առաջիկայում կտան իրենց արդյունքը և երկիրը կստանա ավելի լուրջ ծավալի ներդրումներ։ Սա ինքը այդ փոփոխությունները շատ գրավիչ են մասնագիտական զուտ առումով, ոչ թե քաղաքական կամ ինչ-որ այլ հանգամանքներից են ներդրում, զուտ ընդ էս մասնագիտական առումով իրենք գրավիչ են և ներդրողներին շատ նաև հետաքրքրող, բայց ներդրումները, ինչպես միշտ ասվում է, սիրում են կայունություն, ներդրումները գալիս են այնտեղ, որտեղ կան ցածր հարկեր, ներդրումները գալիս են այնտեղ, որտեղ կան խնամիտ օրենքներ։ Հիմա մենք բոլորս հույս ունենանք, որ իրականում այդ հարկային օրենսգրքի փոփոխությունը, որին արդեն մի քանի անգամ անդրադարձ է եղել կառավարության տարբեր ատյանների կողմից, եւ վերջին խոսքում Նիկոլ Փաշինյանն էլ հատուկ ընդգծված վերաբերմունք, այսինքն կամ բացատրություն տվեց հարկային օրենսգրքի փոփոխությունների հետ կապված, դրանք գրավիչ կդարձնեն Հայաստանը ներդրողների համար։ Տնտեսական զարգացման և ներդրումների նախարարությունից այսօր խոստացան ավելի ուշ արձագանքել ազգային վիճակագրական ծառայության թվերին,